Պարոն Բալասանյան, վերջին շրջանում էլի ակտիվացավ Բաքվի տեղեկատվական սադրանքները, իբրև թե հայկական կողմը կրակում է եւ այլն, բայց Սյունիքի տարբեր գյուղերից այսպես լուրեր են գալիս այն մասին, որ ընդհակառակը Ադրբեջանն է սահմանին սադրանքներ հրահրում։ Նախ կխնդրեմ սրան անդրադառնաք, այս փուլում Բաքվի նպատակը որն է, այսպես զուգահեռ երկու դաշտում սադրանքներ իրականացնել։ Ես այս վերջի արկածախնդրությունը Բաքվի հայկական բնակավայրերի վրա կրակայերթ արձակելու հետ կապված, ես դրա վրա հատուկ ուշադրություն եմ ցանկանում դարձնել։ Եթե մենք ֆիքսում ենք, Հայաստանի պաշտպանության նախարարությունը երբեք չի հաստատել, որ ադրբեջանական կողմը կրակայերթ է արձակել, այն էլ բնակավայրերի ուղղությամբ։ Սա առաջին անգամ է, որ հայկական կողմը ընդունում է եւ հայտարարում է, որ Ադրբեջանն է կրակել հայկական բնակավայրերի վրա, ըստ մեղադրելով Ադրբեջանին։ Այսինքն, այստեղ ես ցանկանում եմ նաև ֆիքսել, որ սա կարծես թե եթե ոչ ընդմիշտ, ապա շատ տևական ժամանակով կարող է հետաձգել այսպես կոչված խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Ինքնին այս գործընթացը, այս սահմանային միջադեպերը Ադրբեջանն ունի մի նպատակ՝ ճնշում գործադրել Հայաստանի վրա, ավելին հայկական հասարակության մեջ ստեղծել վախի մթնոլորտ, որպեսզի դիմադրության այսպես նշույլներ անգամ չլինեն, որ ցանկացած հայտարարություն, որ կարվի խաղաղության պայմանագրի ստորագրման հետ կապված, հասարակության մոտ լինի պահանջ, որ դե լավ, ստորագրեք, բրծնենք այս ամեն ինչից, այս կռվից եւ այս կրակոցներից։ Բիչեր ես վստահ եմ, որ այդ կրակոցները ոչ միայն չեն դադարելու, այլև այդ կրակոցները օր-օրի ավելի են ուժ գնանալու, քանզի հիմա էլ Ադրբեջանը պատրվակ է փնտրում առհասարակ չստորագրելու այդ պայմանագիրը։ Ես մի քանի անգամ եմ հիշում եք նաև ձեր եթերում եմ ասել, որ Ադրբեջանի համար պայմանագիրը պետք չի, քանի որ դա բեռ է Ալիևի համար։ Հիմա ինքը արել է հայտարարություն եւ հիմա սկսում է ամեն ինչ անել այդ հայտարարությունը չկատարելու համար։ Եթե բոլոր կետերը համաձայնեցված են, ի՞նչն է խանգարում Ադրբեջանին ստորագրել։ Խանգարում է մի բան՝ պարտավորություններ չստանձնելը, որովհետև ամեն դեպքում, ինչքան էլ ասում ենք, որ սա միակողմանի է լինելու այս պայմանագիրը, որոշակի պարտավորություններ Ադրբեջանը ստիպված է լինելու ստանձնել, թեկուզ խաղաղության պահպանման, կրակայերթներ չարձակելու, սահմանային իրավիճակի լարվածություն չստեղծելու համար։ Հիմա Ալիևին պետք չի սա։ Հիմա իրենք ավելացնում են ճնշումը, որպեսզի հայկական կողմին նախ մեղադրեն ոչ կառուցողական լինելու մեջ, ասեն Հայաստանն է ձգձգում պայմանագրի ստորագրումը։ Հայաստանին ասում են հենց հիմա պիտի սահմանադրության փոփոխությունները արվեն, բայց իրենք լավ գիտեն, չէ՞ որ դա նախատեսված է 2027 թվականին, իսկ չէին կարող չիմանալ։ Բնական է, որ այնպիսի պահանջներ են առաջ քաշում, որի կատարումը այս պահին անիրագործելի է։ Հետևաբար Ադրբեջանն ունի մեկ նպատակ՝ ձգձգել, չստորագրել խաղաղության պայմանագիրը, լարվածությունն ավելացնել հայկական կողմից անընդհատ փորձելով ստանալ զիջումներ, լարվածությունն ավելացնել Սյունիքի հատվածում Սյունիքից ինչ որ հողակտոր էլի ստանալու համար առանց որևէ քարտեզի ֆիքսմամբ։ Հետո նույնը ես վստահ եմ կանի Գեղարքունիքի հատվածում։ Հետո նույնը մենք կարող ենք տեսնել Արարատի հատվածում։ Այսինքն Ադրբեջանը որտեղել է այդ սողացող ինտերվենցիայի մարտավարությունը եւ օր-օրի սանտիմետր առ սանտիմետր փորձում է հետ վերցնել առանց որևէ պարտավորվածության։ Սա է Ալիևի մարտավարությունը։ Պարոն Բալասանյան, դուք նկարագրում եք Ալիևի մարտավարությունը։ Հիմա Հայաստանի քաղաքականությունը դիմադրելու Բաքվի այս մարտավարությանը ինչքանով է այսպես զսպող, ինչքանով է ռեալ, որ կկարողանանք այս փուլում ինչ-որ բանի հասնել։ Միջազգային հանրությանը օրինակ հասնում է ազդակը, որ գործընթացը տորպետահարողը ոչ թե հայկական կողմն է, այլ Ադրբեջանը։ Տեսեք, նախ մեր դիմադրության եւ Ադրբեջանին հակազդելու հետ կապված անընդհատ հայտարարելով, որ Հայաստանը ամեն դեպքում պատրաստ է խաղաղության, սրանով մենք Ադրբեջանի ախորժակը ավելի ենք գրկռում։ Գիտեք, երբ որ Հայաստանի պաշտոնատար անձինք հայտարարում են, որ Ադրբեջանը ոչ կառուցողական գործընկեր է, որ ինքը այս կետը ֆիքսել ենք, բայց ինքը չի կատարում, հրաժարվում է եւ այլն, այո, ես չեմ ասում իրենք ստում են, բայց սա խոսում է եւս մի բանի մասին, դեռ պայմանագիր չստորագրած Ադրբեջանը արդեն ամեն օր խախտում է դա։ Եթե հանկարծ մենք դա ստորագրենք, Ադրբեջանը ընդհանրապես ձեռքերի ազատություն է ստանալու։ Ինչ վերաբերում է միջազգային հանրության ինչ-որ բան ապացուցելուն, մենք վաղուց արդեն միջազգային հանրությանը չունենք ոչինչ ապացուցելու, քանզի եթե միջազգային հանրության համար բավական չէր ցեղասպանության սպառնալիքի տակ 150,000 արցախցու բռնի տեղահանումը, եթե միջազգային հանրության համար բավարար չէ հայկական մշակութային արժեքների ոչնչացումն Արցախում, Արցախի ոչնչացումը եւ Արցախի դիմագծի փոփոխությունը Ադրբեջանի կողմից, ապա դրանից ավել բան մենք միջազգային հանրությանը չունենք ապացուցելու, որտեղ անիմաստ է։
Մենք պիտի փորձենք հասկանալ, թե ինչ միջոցներ գտնենք Ադրբեջանին պայմանագրային սեղան բանակցային սեղան ավելի ճիշտ վերադարձնելու եւ ստիպելու, չգիտեմ, միջազգային դոնորների միջոցով, գործընկերների միջոցով, որ վերջինս ամեն դեպքում եւս ստանձնի պարտավորություն խաղաղության ապահովման հետ կապված։ Թե չէ ստացվում է այնպես, որ Ադրբեջանը անընդհատ խոսում է պատերազմի մասին, մենք անընդհատ խոսում ենք խաղաղության մասին, հույս ունենալով, որ միջազգային հանրությունը սա կգնահատի եւ Ալիևին կասի դե խելոք նստի տեղը, տեսնում ես Հայաստանը պատրաստ է խաղալ։ Չի լինելու նման բան։ Միջազգային հանրության համար հայ-ադրբեջանական հարաբերությունները կարևոր են այնքանով, որքանով նրանք ունեն շահեր տարածաշրջանում, որ պայն իրենց շահերին կհամապատասխանի, իրենք կմիջամտեն, որ պայն չի համապատասխանի, իրենք չեն միջամտելու։ Եվ հույս ունել, թե միջազգային հանրությունը կգա մեզ կօգնի, կփրկի, ես կարծում եմ սին են այդ հույսերը։ Իսկ Ադրբեջանը այսպես լայնամասշտաբ ավելի ագրեսիայի կգնա, թե ոչ, հաշվի առնելով իր ձեռագիրը նախկինում եղած փորձից, այսպես բարբերաբար հայտարարություններ սադրանքների մասին եւ այլն, հետո միանգամից հարձակում։ Այս բանը չեմ կարծում, թե կլինի լայնամասշտաբ պատերազմ, առաջինը Թուրքիայում խառնակ վիճակ է եւ Էրդողանի գլուխը խառն է, ինչպես ասում են, եւ Էրդողանը Ալիևով զբաղվելու ժամանակ չունի։ Իսկ Ալիևը լինելով գենետիկորեն վախկոտ անձնավորություն, միայնակ չի համարձակվելու դիմել ռազմական ավանտյուրայի։ Սա մեկ, երկրորդը, քանի դեռ Իրանի շուրջ հարցը որոշակիացված չի, քանի դեռ Տրամպը պատուհան է թողում եւ Իրանն էլ չի հերքում հնարավորությունը, որ Միացյալ Նահանգների հետ կարող է գնալ միջնորդների միջոցով բանակցությունների միջուկային ծրագրի հետ կապված, Իրանի շուրջ լարվածությունը թույլ է լինելու, չի ավելանալու։ Այս պարագայում Ադրբեջանը ունի լրացուցիչ կռվան, սկսելու ռազմական գործողություններ այն հույսով, որ միջազգային հանրությունը խառնե Իրանով եւ Իրանում կարող են ինչ-որ գործընթացներ լինել։ Որ օրը, որ Իրանի շուրջ գործընթացները կարագանան, որ օրը, որ ռազմական բախման վտանգը կավելանա, ես կարծում եմ այդ օրվանից մենք կարող ենք սպասել Ադրբեջանի կողմից լայնամասշտաբ հարձակման փորձ։ Հիմա ես շատ քիչ եմ հերքում, որովհետև Ադրբեջանն է ամեն ինչ սպասել է, բայց կարծում եմ այս պահին ռազմական գործողություններ սկսելու հավանականությունը լայնամասշտաբի մասին է խոսքը բավականին ցածր է։ Այսինքն, եթե Իրանի ուշադրությունը շեղվի այլ ճակատում, Բաքվի ձեռքերը կարող են արձակվել, պարոն Բալասյան։ Կարծում եմ, այո։ Եթե Իրանը ներքաշվեց մեծ պատերազմի մեջ, ապա Բաքվի ձեռքերը կարող են ազատվել։ Բայց այս պահին, քանի դեռ Իրանը չի ներքաշվել մեծ պատերազմի մեջ, քանի դեռ Իրանը օր-օրի ամրապնդում է իր անվտանգությունը եւ Միացյալ Նահանգներում համոզվում են, որ Իրանի հետ միգուցե եւ հնարավոր չէ գնալ ուղիղ առճակատման ռազմական առումով, ես կարծում եմ մենք մեզ մի փոքր ապահով կարող ենք զգալ։